Այս տարվա փետրվար ամսին Հանրապետության տարածքում հայտնաբերվել, արգրավել և կամավոր հանձնվել է ապոյնի պահվող 218 միավոր զենք, այդ թվում 68 ինքնաձիգ, 6 ատրճանակ, 81 հրացան, 3 գնդացիր և 2 նռնական էդ։ Մայրաքաղաքում արգրաված 36 զենքից 18-ը հայտնաբերվել է, նույնքանն էլ հանձնվել կամավոր։ Հայտնաբերվել ու արգրավել է 2 ինքնաձիգ, մարտական 5 ատրճանակ, գազային և օդաճնշիչ 9 ատրճանակ և ողորկափող 2 հրացան։ Կամավոր հանձնվել է 11 ինքնաձիգ, մարտական 3 ատրճանակ, 2 ակոսափող և 1 ողորկափող հրացան, 1 նռնական էդ։ Մարզերում պատկերը հետևյալն է. 182 միավոր զենքից հայտնաբերվել է 48-ը, 4 ինքնաձիգ, մարտական 7 ատրճանակ, գազային և օդաճնշիչ 15 ատրճանակ, 5 ակոսափող և 17 ողորկափող հրացան։ Կամավոր հանձնած 134 միավորից 51-ն ինքնաձիգ է, 17-ը մարտական, 8-ը գազային և օդաճնշիչ ատրճանակ, 14-ը ակոսափող և 40-ը ողորկափող հրացան, 3-ը գնդացիր և 1-ը նռնական էդ։ Ընդհանուր թվի մեջ է պարեկների հայտնաբերած և արգրաված ապոյնի զենքի 13 միավորը, 9-ը Երևանում, 4-ը մարզերում։ Արգրավել է 1 մարտական, 8 գազային և օդաճնշիչ ատրճանակ, ողորկափող 4 հրացան։ Հիշեցնենք, որ այն դեպքերում, երբ ապոյնի պահվող զենք զինամթերքի իրավապահներն են հայտնաբերում և արգրավում, քրեական պատասխանատվությունն անխուսափելի է, այլև վիճակը կամավոր հանձնողների դեպքում։ Հետևեք կամավոր հանձնողների օրինակին և խուսափեք քրեական պատասխանատվությունից, իսկ ոստիկանությունը հավաստիացնում է, որ բնակչության մոտ կուտակված և ապոյնի պահվող զենք զինամթերքի հայտնաբերման ու արգրավման աշխատանքները շարունակվելու են առավել հետևողականությամբ։